Մենք թույլատրերի սահմանագծում ենք, սահմանբառն են օգտագործել։ Չեմ ուզում երևացողը տեղ գյուղն է, սա նախկին ճանապարհն է, մեր շատ լավ ծանոթ, հիմա ավելի առաջ գնալ մերոնք չեն թույլատրում։ Այն մասում երևացողը Արահուս գյուղն է, տեղ գյուղի արևանությամբ, և եթե ճիշտ հասկացա, հերվում երևացող ասում են ձպեր հանքանակործի դիրկեր է հրոշը և այլն և այլն միշտ աշվար եմ պատկերացում որդորը մի սողոտյամբ է դեպի արևելք եսպես եկանք հասանք մերոնց ուղակի տեղեկություններ են հավաքում և արգելված է առաջ գնալ իբր անվտանգությունից, ավտոերթի մասնակիցների անվտանգությունից ելնելով։